հեռած ծեց գնդակը, հիմա էլ մտնում է պայքարի մեջ, խլում է գնդակը, շատ գեղեցիկ անցում է ձեռնարկում, գնդակը մրցակցի ոտքերի արանքով անցկացրեց, իսկ հիմա պետք է շարունակել այդ ամենը, Նարսինգ Տուգարայի նրա պարակում է, հետ փոխանցում Ավետիսյա գոլ, Խոբյալկոն է, 60 է Խոբյալկոն, 1-0, Արարատ Արմենիան շատ, հեռանկարային շատ, հիասքանչ շատ, գեղեցիկ հակագրող կազմակերպեց, բայց ով սկսեց ամեն ինչ Պետրոս Ավետիսյանը, անկյունայինի խաղարկումից հետո Արթուր Վանեցյանը նույնպես ուրախ է Արմեն Մելիքբեկյանի հետ միասին, անկյունայինի խաղարկումից հետո Ավետիսյանը նախ գլխով հետ մղեց գնդակ, հետո գնաց պայքարի խլեց, անցում ձեռնարկեց, փոխանցեց Նարսինգին, իսկ Նարսինգը ինչ արագություն զարգացրեց, ինչ գրագետ դաթար պահեց ու փոխանցեց Կոբյալկոյին, որում ձերքից քաշում էր մրցակիցը, մի պատված թե Նարսինգը կընկնի եւ կլինի 11 մետրանոց. Համբարձումյան փորձի Արարատ Արմենյան այսպես փոխանցումներով ավարտին հասցնել առաջին խաղակեսը, Ալֆոնս Սեկասը, Նարսինգ լավ փոխանցում էր Ալֆոնս Սեկասեի ուղությամբ, Ավետիսյան շարունակում է իր գրոհը թիմը և Կոբյալկո, գրոհը չի ավարտվել, Նարսինգ Կասե արված գոլ, 2-0, Արարատ Արմենիայի այս ֆանտաստիկ գրոհը ավարտվեց, ինչու ֆանտաստիկ, որովհետև կարմիր փոխանցում, որի մասին կարելի անվերջ խոսել, խորքից եկան բազմաթիվ փոխանցումներով կարճ միջին տարածության այլում կոմբինացիա, որը ավարտվեց դարպասի գրավումով, ինչ գրագետ փոխանցում կատարեց Գեորգի Պաշովը, այս գնապատկերը ամեն ինչ կտամ է, տեսեք ուներ հնարավորություն երկու անգամ հարվածելու, բայց ինչ փոխանցում է կատարում Կասեին, ժլատություն